Nune Sahakyanը տեխնոլոգի է, մասնագիտության բերումով գիտի պահածոյացման բոլոր նրբությունները, տեղյակ է նաև վտանգներից, դրա համար վաղուց ամառվա բանջարեղենը ձմեռվա համար տարաների մեջ պահ չի տալիս։ Ցանկալի հնարավոր իջակով խոսափել, քիչ պահածոյացնել, որպեսզի վտանգ չլինի առողջությանը։ Հայ տնային տնտեսուհիների մի զգալի մասը հրաժարվել է պահածոյացման բարդ ու դժվարին գործից, ոմանք գիտակցելով բոտուլիզմի վտանգը, մյուսները պարզապես չչարչարվելու համար։ Խորոված չենք բակում, պահում ենք սառնարանի խոլտումը։ Չէ, ես չեմ։ Խուսափում ենք դրանից առաջ պատրաստվում ենք, հիմա արդեն չեմ։ Ոչ միշտ, որ բոլոր բաներ, նայած ինչեր, կամ պոտներ մենակ։ Ես ընդհանրապես հեռու եմ տենց բաներից ու չեմ էլ խորուրդ տալիս հունավորման վտանգի համար, եւ երկրորդն էլ, եթե պետք այդքան տանջվես ֆիզիկապես, կարող ես խանութից գնել, ավելի լավ գնաս խանութից գնել։ Դեռ չէ կանեք, թող մի քիչ մտածին իրաց մասին։ Բայց դեռ կան տիկիններ, ում նկուղներն ամռանը լցվում են տարատեսակ պահածոներով, համոզված են, իրենց փակած տարայում բոտուլիզմ չի զարգանա, թունավորում չի լինի։ Երբեք ես դրանից չեմ վախեցել, քանի որ իմ սարկածը ոչ մի անգամ ոչ թռել է, ոչ մի բան։ Ես բավականին փորձ ունեմ։ Նախկինում բոտուլիզմի դեպքերն իրոք ավելի քիչ էին, ասում է տեխնոլոգը։ Ոչ թե պատրաստման կանոններն էին պահպանվում ու լավ պաստերիզացվում, այլ միրգն ու բանջարեղենն էին ավելի բնական։ Մեկ-մեկ որ ասում են, առաջ որ պահածոյացվում են, ուրիշ էր առաջ այն բանով, որ մթերքները ավելի նատուրալ էին, բնական։ Հիմա մթերքի որակը բավականին ցածր, այդ միջավայրում պահածոյացրած զարգանում են բոտուլիզմի, ասենք այդ մանրները կամ բացիլները։ Պահածոյացման գործից չհրաժարվողներին մասնագետը ճիշտ պատրաստման մի քանի պարզ խորհուրդ է տալիս. Նախ ուշադրություն դարձնել մթերքի որակին, անորակից բոտուլիզմն ավելի արագ է զարգանում։ Կարող է պահածոյացման ռեժիմները պահպանվեն, բայց եթե ինչ-որ բոտուլիզմը զարգանա։ Երկրորդ կարևոր խորհուրդը մաքրությունն է։ Օրինակ, եթե վարուն գա, խոզանակներով լվանալ, շատ լավ լվանալ, հոսող ջրով լվանալ, չանտես են նման, ասենք, կանոնները։ Հոսող ջրի տակ լվանալ, ապա պաստերիզացնել է հարկավոր նաև տարաները։ Մասնագետը զգուշացնում է, խնդիրներ կարող են առաջանալ նույնիսկ հիգիենայի պահպանման և ճիշտ պահածոյացման դեպքում։ Ապահով է գործարանային արտադրանքը, ու հարցն ամենևին էլ գովազդին չի վերաբերում։ Տանը մենք չենք կարող ապահովել այն պայմանները, ինչ որ գործարանում ա կատարվում, այսինքն բարձր ճնշում, ստերիլացում։ Ամենաանվտանգ տարբերակը մթերքի սառեցումն է, բանջարեղենի համը չի փոխվում, վիտամիններն ավելի լավ են պահպանվում։ Ազնիվ Կարապետյան, Վահե Եղիազարյան, ԺԱՄԼրատվական։